Ուրբաթօրյա ողջույններ, սիրելի փոքրիկներ։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, ուրբաթօրյա հաղորդումը, ձեզ ողջույն քերի մուլտիկնիկը, ձեզ սիրված մուլտիպլիկացիոն կերպարները, հիմա անուններով չեմ ասի, մեր լավագույն բարեկամ Ապաչին եւ ժամապահ քերին։ Տեսեք, այսօր ուրբաթ է սիրելի փոքրիկներ, իսկ ուրբաթ օրը քերի մուլտիկնիկը ընթերցում է ձեր նամակները, ցուցադրում լավագույն նկարները։ Այսպես, ուրեմն, դու գիտեք, որ մրցույթ ունենք, դա որ միջ մուլտաշխարհ գնալը կասեմ, նամակները ընթերցելուց, նկարները ցուցադրելուց հետո, ասեմ, որ մի հետաքրքիր շատ զվարճալի մուլտֆիլմ եմ պատրաստել։ Լավ, երկար բարակ չխոսենք։ Միանգամից անցնեմ առաջին ծրարին։ Քաղաք Երևան, Զեյթուն թաղամաս, Ավետիսյան 4 շենք 13 բնակարան, Պողոսյան Նարե 7 տարեկան։ Նարեն նամակ ունի, նկարներ շատ է ուղարկել, ասա էլ նամակը։ Նամակը ընթերցենք, հետո անդրադառնանք նկարներին։ Ինչ է գրում մեր փոքրիկը։ Բարև քերի մուլտիկնիկ։ Ես Պողոսյան Նարեն եմ, սովորում եմ երկրորդ դասարանում։ Ես ապրում եմ Երևանում, Զեյթուն թաղամասում, ապրես, արդեն հասցեից հասկացա։ Ես ուզում եմ, որ դուք նկարեք արքայադուստր, Բելին եւ բոլոր հերոսներին։ Դա այդպես չի լինում։ Ես 7 տարեկան եմ, ես նվիրում եմ ձեզ իմ նկարները։ Շնորհակալություն։ Գուցե մեր հաղորդումներից մեկին այս արքայադստերը անդրադառնանք, բայց միշտ խնդրում եմ սիրելի փոքրիկներ ձեզ, որպեսզի դուք նոր առաջադրանք տաք, արդեն ստեղծված հերոսներ նորից չնկարենք, դրա համար կուզենայի, որ նոր առաջադրանքով նոր ստեղծվող կերպարներ ասի քերի մուլտիկնիկը նկարը։ Տեսեք, սա Չիպոլինոն է, նրա նկարներն եմ հիմա ցուցադրում։ Այնուհետ մեր փոքրիկը ինչ է նկարել, մեր Ապաչի, իմ ջալուց ասեմ, Ապաչի մասին գրվող փոքրիկների կողմից պատմությունները ես ընթերցում եմ, ճիշտ է, արդեն մրցույթը ավարտված է Ապաչի, բայց դե փոքրիկներ դեռ ուղարկում են։ Սրանք մինիոններն են, ամենակարևորը, որ փոքրիկը ինքնուրույն է նկարել, գեղեցիկ, սա քերի մուլտիկնիկի կողմից սովորած կամ քերի մուլտիկնիկի կողմից սովորեցրած ծանրամարտիկ վագրն է եւ եւս մեկ Ապաչի։ Այսպես։ Մեկ էլ կխնդրեմ փոքրիկներին, որպեսզի ավելի հյութեղ գույներով ներկեն եւ ուղարկեն քերի մուլտիկնիկին իրենց նկարները, կադրում որպեսզի լավ երևա։ Հիմա այն ես ուղարկում եմ կախարդական փոստարկղ մուլտ հերոսները որպեսզի տեսնեն եւ հիանան ձեր աշխատանքներով։ Միանգամից անցնում եմ հաջորդ ծրարին, Ասլանյան Արեն, առաջին փողոց 18 տուն, գյուղ Արմավիրի մարզ։ Ընթերցենք նամակը, սիրելի փոքրիկներ։ Բարև սիրելի քերի մուլտիկնիկ։ Ես Արենն եմ, Ասլանյան, 8 տարեկան, ապրում եմ Արմավիրի մարզի մեծ Արմավիր գյուղում։ Շատ եմ սիրում ձեր հաղորդումը, սիրով նկարում եմ ձեզ հետ միասին եւ դիտում հաղորդումը։ Կխնդրեմ նկարեք եկող տարվա խորհրդանիշը ցլիկին։ Կանխավ շնորհակալություն։ Իմ փոքրիկ Արեն Ասլանյան, եթե մեր YouTube-յան էջում դու բաժանորդագրվես, ապա կտեսնես այնտեղ մենք ցլիկներ արդեն նկարել ենք, քո առաջադրանքը արդեն կատարված է։ Եթե չես դիտել, կարող ես Multiknik YouTube-յան էջում տեսնել։ Բայց ուզում եմ ցուցադրել նրա աշխատանքները։ Տեսեք ինչ գեղեցիկ է Արենը նկարում։ Սրանք ճանճասպան սունկեր են, այդպես են կոչում, շատ գեղեցիկ է նկարված, Արեն ջան։ Հիմա արևածաղիկն ու ծաղիկը, այսպես արևածաղիկն ու ծաղիկը։ Այսպես է վերնագրել մեր փոքրիկը։ Մեր պահապան հրեշտակները, զինվորները, այստեղ գրված է հաղթելու ենք։ Եվ քերի մուլտիկնիկի կախարդական մատիտը։ Մատիտ եւ մոմ, այսպես է վերնագրել փոքրիկը իր նկարը, ապրես շատ բարձր եմ գնահատում,
գերազանց եւ այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ մուլտ աշխարհի հերոսներին, այսպես։ Վերջ, անցնենք հաջորդ սրարին, ով է եւ որտեղից, լորու մարս, քաղաք Ստեփանավան, Սպարապետի փողոց, Նրբանցք առաջին, տուն 2, Պետրոսյան Տիգրանն է ուղարկում իր նկարները, ինչպես նաև նամակը։ Նամակը կընթերցենք, քերի մենք ժամանակ ունենք, չէ՞, լիքը, շատ լավ է։ Բարև ձեզ սիրելի քերի մուլտիկնիկ, ես Պետրոսյան Տիգրանն եմ, ես 5 տարեկան եմ, ապրում եմ քաղաք Ստեփանավանում, ես շատ եմ սիրում ձեր հաղորդումները, շատ եմ սիրում նկարել, նկարում եմ եղբորս օգնությամբ, ձեր հաղորդումները ինձ օգնում են նկարել, նայում եմ բոլոր հաղորդումները, իսկ հիմա ուղարկում եմ մեր նկարած նկարները, որոնք նկարել եմ եղբորս օգնությամբ։ Խնդրում եմ ձեր հաղորդմանը նկարեք մեքենա, իմ հասցեն, լավ, արդեն հասցեն ընթերցեցի։ Ապրեք եղբայրներով, որ գեղեցիկ նկարներ եք նկարում, մեծ եղբորը շատ եմ գոհում, ապրես դու, որ փոքրիկին օգնում ես միշտ։ Հիմա տեսնեք ինչ են նկար։ Օ, մեծ եղբայրը շատ է խառնվել այս նկարին, շատ լավ է նկարված։ Մեր հայտնի մուլտիպլիկացիոն կերպարն է, փոքրիկ առյուծը, մյուս աշխատանքը։ Դե սա արդեն հայտնի ռուսական մուլտֆիլմն է, շնիկները, եթե հիշում եք։ Եվս մեկ աշխատանք։ Այս նկարը շատ բարձր եմ գնահատում։ Ես կուզենամ, որ եղբայրդ միշտ զբաղվի քեզնով եւ քեզ սովորեցնի նկարել, որովհետեւ նա շատ լավ է նկարում։ Այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ, անցնում հաջորդ ծրարին, իսկ հաջորդ ծրարը որտեղից է Արագածոտնի մարզ, գյուղ Հնաբերդ, Կարապետյան Էրիկն է ուղարկել իր գեղեցիկ նկարները։ Էրիկը եթե նամակ ունեցավ կընթերցեմ, ուր է, նամակ չունի, գտա, ահա այն Էրիկի նամակը, Միկել, քանի հիշեցի սիրելի փոքրիկներ, եւ որ դուք ուղարկում եք ձեր նկարներն ու նամակները A4 չափի թղթիկների վրա, երբ որ նկարում եք նկարչական, ձեր ծրարներն էլ մեծ ուղարկեք, որպեսզի ծալված չլինի, հասկանալի է նկարները։ Բարև քերի մուլտիկնիկ, ընթերցում եմ։ Ձեզ է գրում եւ իր նկարած նկարները ուղարկում Արագածոտն մարզի Հնաբերդ գյուղի Երվան Պետրոսյանի անվան դպրոցի 6-րդ դասարանի աշակերտ Էրիկ Կարապետյանը։ Ողջույն Էրիկ։ Ես շատ եմ սիրում նկարել եւ ուզում եմ նկարիչ դառնալ։ Դա շատ լավ բան է, ապրես Էրիկ ջան։ Նկարներից կասեմ, կդառնաս։ Կդառնաս անպայման։ Ցանկանում եմ որ դուք էլ տեսնեք եւ գնահատեք ձեր իմ նկարները։ Հիմա կգնահատենք արդեն փոքրիկների հետ միասին։ Տեսեք, Էրիկը ինչ գեղեցիկ նկարներ է նկարել։ Սա Սարդարապատի հուշահամալիրն է, տեսեք։ Շատ լավ է նկարել։ Էրիկ ջան, ինձ շատ դուր է գալիս քո աշխատանքները։ Դեռ սկիզբն է։ Սա առյուծարքան է։ Նույնիսկ երևի թե նկարչության ուսուցիչը գնահատել է 9 գումարած, ես 10 գումարած կնշանակեի, այսպես ջրաներկի աշխատանքներ, տեսնեմ ճիշտ եմ պամ, այսպես տեսեք ինչ լավ է նկարում Էրիկը, Էրիկ դու, ես քեզ խոստանում եմ, դու լավ նկարիչ կդառնաս, քո ապագան նկարիչի խոստումնալից է, տոնական այսպիսի գեղեցիկ նկար է նկարել մեր Էրիկը, ձմեռ պապը, այնտեղ Եղևնին, շատ լավ է, շատ արագ ցուցադրեմ, որպեսզի մյուս փոքրիկների աշխատանքներն էլ։ Տեսեք ինչ լավ է նկարել մեր հայկական հերոսին։ Դեռ ժամանակ ունենք քերի։ Լիքը նամակներ կընթերց։ Սա ձախորդ փանոսն է ու գեղեցիկ նկարված։ Եվ նրա վերջին աշխատանքը գիշերային տեսարան, այսպես ջրաներկով աշխատանք։ Էրիկ ջան, ապրես, գերազանց եմ քեզ նշանակում։ Քո աշխատանքները ուղարկում եմ կախարդական փոստարկղ, իմացած եղիր, որ քեզ շատ բարձր եմ գնահատում։ Դու նկարիչ կդառնաս։ Անցնենք հաջորդ նամակին Արարատի մարզ, գյուղ Այգեստան, Շահումյան 58, Եփրեմյան Անգելինա։ Անգելինայի նամակը հիմա կբացենք, Եփրեմյան Անգելինայի բացիկը հիմա տեսնենք, այսպեսի բացիկ է։ Մուլտիկնիկին, բարև ձեզ սիրելի քերի մուլտիկնիկ, ես Եփրեմյան Անգելինան եմ։ Բնակվում եմ Արարատի մարզի Այգեստան գյուղում, սովորում եմ առաջին դասարանում, շատ եմ սիրում ձեր հաղորդումը, նկարում եմ
նկարել եմ, թե ինչպես է զինվորը պահպանում մեր երկիրը, մեր հայրենիքը, սիրով քերի մուլտիկնիկին։ Ես գիտեմ, որ մեր հայ փոքրիկ նկարիչները շատ հայրենասեր են, դա նրանց գեղեցիկ նկարներից է երևում, տեսեք ինչ գեղեցիկ նկար է։ Ես միշտ ասում եմ, մենք ընտրյալ Աստծո ժողովուրդ ենք, անկախ իրենցից փոքրիկները միշտ իրենց նկարներում, եթե նկատում եք, միշտ նկարում են եկեղեցի, մատուռ, իսկ իրենց զինվորները ինչ գեղեցիկ են քայլում։ Ապրես դու բարձր գնահատելով քո աշխատանքը ուղարկում եմ կախարդական փոստարկղ։ Անցնում ենք հաջորդ սրարին, այստեղ մի նկար է, տեսնենք ով է ուղարկել։ Շիրակի մարզ, գյուղ Անուշավան, փողոց 33, տուն 24, Ստեփանյան Իրինա, 6 տարեկան։ 6 տարեկան Իրինան նկարել է ապաչին։ Ու ես տեսնում եմ, որ նա ինքնուրույն է նկարել եւ նույնիսկ մյուս ապաչին։ Ապրես փոքրիկս, 6 տարեկանի համար ված չես նկարել, լավ ես նկարել, դրա համար ուղարկում եմ կախարդական փոստարկղ, մեր մուլտիպլիկացիոն ապաչի հերոսները, որպեսզի քեզ բարձր գնահատեն։ Քաղաք Երևան, Ալիխանյան Սամեր Հասանը, Կիլիկիա թաղամաս, 6-րդ տուն, Հայրապետյան Արփին է ուղարկել իր գեղեցիկ նկարը եւ գրում է. Բարև ձեզ քերի մուլտիկնիկ, ինչպես եք, լավ եմ։ Ես Հայրապետյան Արփինն եմ, 8 տարեկան, ապրում եմ Երևան քաղաքում, սովորում եմ Չարենցի անվան համար 67 դպրոցի 3-րդ B դասարանում։ Քո հաղորդումները դիտելով ես 2 հատ նկար նկարեցի, հուսով եմ, որ ձեզ այն դուր կգա, կարծում եմ դուր կգա իմ սիրելի փոքրիկ Արփինն է։ Արփինե ջան, Արփինե ջան, այս ինչ գեղեցիկ նկարներ են։ Մի րոպե, ուշադրություն։ Երևնին տոնական խաղալիքներով հանդերձ, ապրես Արփինե ջան։ Եվ գուցե Արփինեն է, ձմեռ, այսպես է վերնագրել։ Տեսեք, Արփինեի աշխատանքը ինչու են բարձր գնահատում, որովհետև ամբողջովին նկարը լցված է գույներով։ Արդեն թղթիկը ինքը մուլտիպլիկացիոն պատկեր է։ Բարձր եմ գնահատում եւ ուղարկում կախարդական փոստարկղ։ Ապրեք դուք, 2 ծրար մնաց։ Քերի, պետք է ժամանակ տաս։ Քերին ասում է շատ քիչ ժամանակ է մնացել։ Տավուշի մարզ, գյուղ Գանձակար, 28 փողոց, առաջին երբած 2-րդ տուն, Ներկարարյան Սյուզի։ Ես կուզենայի, որ փոքրիկները գրեն նամակները, որպեսզի ես կարողանամ ընթերցել, թե չէ մայրիկներն ու հայրիկները բժշկի ձեռագիր ունեն։ Բարև ձեզ քերի մուլտիկնիկ։ Ես Սյուզի Ներկարարյանն եմ, Գանձակար գյուղից։ Կուզենայի մոտակա հաղորդումներում նկարեք Մաշեն եւ Արջին մուլտֆիլմի հերոսներին, շնորհակալություն։ Փոքրիկս, անդադ ասում եմ, երբ որ դուք առաջադրանք եք տալիս, գուցե գեղեցիկ վերնագրով նոր կերպար ցանկանաք, որպեսզի քերի մուլտիկնիկը ձեզ սովորեցնի նկարել։ Թե չէ այդ հերոսները կան, նույնիսկ YouTube-ում կարող եք նրանց մասին հաղորդումներ դիտել, թե ինչպես կարելի է նկարել։ Տեսեք ինչ ծաղիկներ են, ջրաներկով աշխատանք, շատ լավ է նկարել։ Եվ այս գեղեցիկ ծաղկած ծառը գունեղ ես նկարում, ապրես, ուղարկում եմ կախարդական փոստարկղ եւ եւ բացում եմ վերջին ծրարը։ Արմավիրի մարզ, մի րոպե, այսպես հանենք, նոր հասցենը մարզ, գյուղ ծաղկունք, Չարենցի փողոց 20 տուն Սարգսյան Նարինն է։ Եթե նամակ ունեցա, օհո, կընթերցեմ իհարկե։ Ինչ է գրում փոքրիկը, բարև ձեզ քերի մուլտիկնիկ։ Ողջույն։ Ձեզ գրում է Արմավիրի մարզի ծաղկունք գյուղից Սարգսյան Արուսյան, 8 տարեկան։ Ես ճիշտ եմ ընթերցում անունը, կարծում եմ։ Ես ամեն օր դիտում եմ ձեր հաղորդումները եւ ցանկանում եմ, որ դուք ինձ համար նկարեք քաջ զինվոր։ Էլի մեր YouTube-յան էջում որ դիտեք մուլտիկնիկի YouTube-յան էջում, դիտեք կտեսնեք ինչ գեղեցիկ զինվորներ է քերի մուլտիկնիկը նկարել։ Կնայեք եւ կնկարեք։ Բաժանորդագրվեք նաեւ մուլտիկնյան, ներեցեք։ Բաժանորդագրվեք նաեւ մեր մուլտիկնիկ YouTube-յան էջում։ Սա մեր ապաչի արևածաղկի սերմի կերպարն է, որ նկարել է փոքրիկը, նույնիսկ այստեղ պատմություն ունի գրված, ես այն ընթերցել եմ։ Տեսեք, ավտոմեքենա է նկարել մեր փոքրիկը, կանաչ ավտոմեքենա, շատ արագ ցուցադրեմ։ Սա եւ տառն է մուլտիպլիկացիոն, էլի քերի մուլտիկնիկի սովորեցրած, այնուհետեւ ապաչին գեղեցիկ գունեղ, այս կերպարը ինձ շատ դուր եկավ, եւ հանրահայտ տատն ու պապը։ Ապրեք դուք,
իմ լավ փոքրիկներ, վերջ եւ վերջին ծրարը նամակն ու նկարը ուղարկում եմ կախարդական փոստարկղ, որպիսի մուլտաշխարհի հերոսները զարմանան ու հասկանան, թե ինչքան տաղանդավոր են հայ փոքրիկ նկարիչները։ Այսքանը այսօրվա համար ուրփաթորյա հաղորդումը մոտեցավ ավարտին, սիրելի փոքրիկներ։ Ես ուզում եմ հիշեցնեմ մեզ հասցեն, որպեսզի ուղարկեք ձեր նկարները, նամակները, գուցեև մրցույթին կցանկանաք մասնակցել։ Քաղաք Երևան, սա ասեն է, քաղաք Երևան։ Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն, հեռուստաընկերություն, Multiknik հաղորդմանը։ Բոլոր նամակները ընթերցում եմ, եթե նամակը հասնում է ինձ եւ ցուցադրում նկարները։ Հա, իմիջիայլոց բաժանորդագրվեք Multiknik YouTube-յան էջին, որպեսզի մեկ օր շուտ դիտեք մեր հաղորդումները կամ բաց թողված հաղորդումները կարողանաք դիտել։ Այսքանը իմ լավ բարեկամներ։ Ժամապահ քերին տեսախցիկի ետևում գտնվող։ Ո՞վ ես։ Ասում է ծաղրացուն։ Ծաղրացում մեր լավագույն բարեկամները, մուլտֆիլմի հերոսները եւ մեր լավագույն բարեկամ Ապաչի ընկերությունը իր քաղցր ձողիկներով, կրեկերներով, արևածաղկի սերմերով հանդերձ ձեզ տեսություն են ասում են մինչ նոր հանդիպում, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։ Կմտածենք թե ինչ նոր կերպար, ինչ նոր հերոս ձեզ հետ միասին ստեղծագործենք։ Գնացինք։ Ալբուլդա Bamba zip bop, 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 bamba zip bop.